Դերասան Գոռ Համբարձումյանը վարակվել է կորոնավիրուսով, բայց իրեն լավ է զգում։ Դերասանը Yelaket.am լայվ հետ զրուցում ասաց, որ չգիտի ումից է վարակվել, բայց միշտ հետևել է պարետատան կանոններին ու դիմակ է կրել։ Մոտ 5 օր առաջ երկու օր ոչ բարձր ջերմություն ունեցա, հետո նաև հոտի համիսկացողության կորուստ։ Երեք հանձնեցի թեստը, այսօր դրական պատասխան ստացա, քանի որ թոքերս ախտահարված չեն, տնային բուժման մեջ եմ։ Առանձնապես դեղեր էլ չեմ խմում, հիմնականում վիտամիններ։ Մենակ չեմ ընտանիքիս անդամների հետ եմ, բոլորը ստանն ենք ու ընտանից դուրս չենք գալու։ Բացի ինձանից ոչ ոք վարակված չէ, չնայած ծնողներս տարիքով են բարձր իմունիտետ ունեն։ Այն վիտամինները, որոնք ես եմ օգտագործում, իրենք էլ են խմում, ասաց նա։ Գոռի խոսքով կորոնավիրուսը հարբուխից ոչնչով չի տարբերվում և սարսափելի ոչինչ իր դեպքում չկա։ Ուղղակի պետք է մեծերի քրոնիկական հիվանդություններ ունեցող մարդկանց հանդեպ ուշադիր լինենք, որ նրանք չվարակվեն։ Ինքս թեթև եմ տանում ամեն ինչ, եթե վիճակս ծանր լիներ, գուցե հոգեպես չհաղթահարեի վարակվելու հանգամանքը, բայց քանի որ ինձ լավ եմ զգում, ոչ մի խնդիր չկա։ Հիմա նույնիսկ ջերմություն չունեմ, գրիպային վիճակ է, ինձ լավ եմ զգում։ 2-3 օր վարակման շրջանը կանցնի, բայց դեռ մի քանի օր մեկուսացած կմնամ։ Դերասանը նշեց, որ վիրուսի հանդեպ մարդկանց վերաբերմունքը շատ սխալ է, մարդիկ կուլիսային խոսակցություններ են լսում և կարծիք կազմում։ Փաստն է, որ կորոնավիրուս կա, ես էլ եմ վարակված։ Անկախ նրանից, այս վիրուսն ինչպես է առաջացել, պետք է ուշադիր լինել ու հետևել կառավարության հորդորներին։ Հարցին, թե այս օրերի ընթացքում նշանածի դերասանուհի Մարիամ Ալեքսանյանի հետ շփում ունեցել է, Գոռը պատասխանեց. Այս շրջանում ոչ մեկի հետ չեմ շփվել, հետևաբար ոչ մեկին չեմ վարակել։